Սիրելի հետևորդներ, խնդրում եմ բաժանորդագրվեք մեր ալիքին և տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։ Հասանելի դարձնենք ժողովրդի ձայնը հանրությանը։ Շատ լավ պրոֆեսիոնալ լրագրողներ, որոնք որ երբեմն անգամ նույն կառավարությանն են փնովում, էնել, բայց ներկայացնում են օբյեկտիվ, սա պրոֆեսիոնալ լրագրողի գործն է։ Կան, պետք է ասել կան, ցավոք սրտի շատ քիչ են։ Ժողովուրդ թերթը, որ այն Թագուի Թովմասյանը, որ վաբշե 180 աստիճան ֆրզ, ես ինչի համար եմ ցավում,
Այդ կայքին ես մի քանի անգամ տվել եմ ինտերվյու։ Բավականին հետաքրքիր երեխեք կային աշխատող։ Ուղղակի ինձ համար հետաքրքիր նրանց ճակատագիրը։ Նրանք հիմա աշխատում են, չեն աշխատում։ Եթե աշխատում են, չեմ պատկերացնում ոնց կարող էին 180 աստիճան ֆռալ ու մարդուն երբ ճանաչում ես ու մեկ էլ տեսնում ես, սենց չի տեղավորվում, չէ՞։ Դե թերթը հիմա Երևան Today է Քոչարյանի։ Ոնց որ դուք եք ասում, ըստ օդում կախված լուրերի, Վանեցյանի թերթը, կայքը, Քոչարյանի կայքը, ռուսերեն, այն որ տեսնում ես, կարդում ես, տեսնում ես, հատուկ գրված է Վանյայի համար կամ բանի Օլգայի համար, այս հատուկ ռուս մարդու համար է գրած, հատուկ իր մենտալիտետին համապատասխան, իր մտածելակերպին համապատասխան, Ռուսաստանին ցույց տալու համար, իբր տեսեք, ստեղ հլը մենք կարում ենք եղանակ փոխանք, էլի էժաններ։ Տեսնենք հիմա ես ու եթերից հետո ինչեր եք գցելու։ Իսկ են անհատանձով չեմ անդրադառնում։ Էրանք էջ, էրանք։ Միշտ չես կարա ասես, հայ են, թուրք են, հայ են, միշտ չես կարա ասես, երբեք, իսկապես չես կարող ասել, որովհետև իրանք քո հետ կոնտակտի երբեք տենց էլ դուրս չեն գալիս։ Դրանք ոչ թե անիմաստ զբաղմունք է, ուղղակի դրա ժամանակը երբեմն ունենում եմ, ուզում եմ դրանց հետևից ընկնեմ, բայց դա մի կողմ, բայց երբ որ լրատվական կայքն է խոսում, լրագրող կոչեցյալն է խոսում, ու խոսում է սուտ, ու խոսում է հետ պատերազմյան իրավիճակում, ու ինքը չի ուզում համարի հերիք չի, ընդհակառակը մի բան էլ ուզում ավելի ու ավելի սեղմի, չի ուզում համարի, որ մեր ժողովրդին այսօր բարեական մասով, հոգեբանական մասով շատ լուրջ աջակցությունը հարկավոր, իրա հարևանի մի հատ ախպեր ջան ոնց ես նա հարկավոր, իրա ընկերոջ մի հատ զանգն է հարկավոր, մի հույս ցուցադրելն է հարկավոր, ու այդ հույսի լույսին քայլողն է հարկավոր, ինքը զբաղված է թուրքի օգտին աշխատելով, մի բան էլ ավելի մարելով, ու ձեռները ճարելն է, աչքերներս էլ կհանեն, թարս կդնեն, որ ընդհանրապես ոչ մի կերպ հնարավոր չլինի լույս տեսնել, այնինչ մեր ժողովրդին, մեր ազգին այսօր պետք է այդ լույսը, ու դա կա, իսկապես կա։ Իմ հայ ժողովուրդ, թող խորտ չթվա իմ հանկարծ ձեզ, իմ հայ ժողովուրդ, դու իրոք իմն ես, ծնվել մեծացել մենք ձեր մայր հողում, խոսում ենք անուշ ձեր քաղցր լեզուն, կրկնապատկել ենք ուրախությունը, սրտով ցավացել ձախորդությունը, իմ հայ ժողովուրդ, եղբայր իմ ազգի, դարերի խորքից դու հայրենիքն ես, մի կտոր սուրբող, սուրբ ես իմ ազգին, մենք խոսում ենք ձեր մայրենի լեզուն, ինչպես մայրենի մեր անուշ լեզուն, գրում կարդում ենք մենք հայերենով, ինչպես մեր լեզվով եզդիներենով, դարերի խորքից ջարդված կոտորված իմ խեղճ ժողովուրդ, այս երկրագնդի տարբեր ծայրերից քո մայր հողերին կարոտ աչքերով կարոտ ժողովուրդ, Աստծո կողմից մեզ տված հողը մենք արյան գնով թողեցինք թուրքին, արյան ծով տեսած, բայց ծնկի չիչացիմ քաջ ժողովուրդ, Սիփանն ու Ղարսը, Շանգալն ու Լալես շատ են կարոտ մեզ, այդ սուրբ հողերին քո սուրբ կարոտով կարոտ ժողովուրդ, այսօր կող կողքի մեջ մեջքի տված, եկեկանից ենք ճակատագիրն մեր, բավ է, ետ կանգնենք մենք արյան ծովից, կեռ յաթաղանից ու հալածանքից, ու իրար ասենք եղբայրներ ենք մենք, մեր սուրբ հողերը հաղթանակներով ետ պիտի բերենք։ Բրավո Օմար ջան։